Ժամանակավորներ, հետագան թողարկման շարունակում է աշխատանքը եթերում, բարև ձեզ, նախամարոտ ներկայացվելիք թեմաներից մի քանիսի մասին։ Կատաղի մարդ թուրքական խորհրդարանում տեղի ունեցածից ապշել է անգամ թուրք հասարակությունը։ Ռինգում միմյանց դեմ են դուրս եկել իշխող արդարություն և զարգացում և ազգայնական շարժում կուսակցությունների պատգամավորները։ Փոքր օգնություն, որ վեր է կարեկցանքից, Տավուշի մարզի մի քանի գյուղ այլ ծմեր առջև բացեց այլ իրականություն։ Լավ է, որ գոյություն ունի Պարենի համաշխարհային ծրագիրը, որի օգնությունը Հայաստանի կարիքավոր բնակչությունը մեծապես գնահատում է։ Չափազանցված ասեկոսեներ, Հայաստանում ոչխարաբուծությանը սպառնացող վտանգի մասին լուրերի իսկությունը փորձել ենք պարզել ոչխարաբուծությունն իրենց ավանդական ու պատվաբեր աշխատանքը համարող և դիներից։ Ոչխարներից սահուն անցում դեպի ձկները, մասնագետները պնդում են, որ շուտով ձուկ սիրողները կարող են փակել ձկան հանդեպ իրենց մեծախորժակը, աղետի դեմ դառնելու համար կան տարբերակներ, օրինակ երկար ժամանակով արգելել ձկան որսը, որտեղ կառուցել խաղատուն, այս է խնդիրը, հարցի պատասխանը բաց կդառնա մոտ ապագայում, օրենքի նախագիծն արդեն ուղարկվել է խորհրդարան։ Վերջին 100 տարիների Հայաստանի լավագույն մարզիկը, հասարակարծում շարքային քաղաքացիների շրջանում և ձայների ճնշող առավելություն, Յուրի Վարդանյանը հայտնիների տասնյակի առաջին հորիզոնականում է։ Ազգային ժողովում այսօր բուրըն քննարկումներ են ծավալվել ու կշարունակվեն նաև վաղը հարկերի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագծի շուրջ։ Ազգային ժողովի նախագահի առաջարկով նախագծերի քվեարկությունը հետաձգվել է 15 օրով, մինչ այդ գործադրի ներկայացուցիչները խորհրդարանական համապատասխան ազգային ժողովի հետ միասին կլրամշակեն հարկային փաթեթը։ Հարկերի մասին օրենքում փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին նախագծով նախատեսվում է գույքահարկի ու հողի հարկի հետ մեկտեղ տեղական հարկեր սահմանել նաև հյուրանոցային, վաճառքի, անավարտ շինարարության, տրանսպորտային միջոցների կայանատեղի համար, որոնց մասով վարչարարությունը կփոխանցվի տեղական ինքնակառավարման մարմիններին։ Հիմնական զեկուցող տարածքային կառավարման նախարար Վաչե Տերտերյանը հայտնել է, որ հարկերի ավելացում չի նախատեսվում, այն ուղղված է վարչարարության նաև հարկերի գանձման մակարդակի բարելավմանը։ Նոր օրենք հնարավորություն կտա տեղական ինքնակառավարման մարմիններին որոշակի լրացուցիչ հարկատեսակներ կիրառել իրենց համայնքներում։ Եթե դուք նկատի ունեք, որ համայնքները իրենք կորոշեն, թե որ հարկատեսակները իրենց մոտ կիրառեն, ապա դա կամայականություն չի, դա իրենց իրավունքն է։ Եթե դուք նկատի ունեք կամայականություն, ասել որ մի համայնքում այդ հարկատեսակի դրույքի չափը, եթե նրանք կամավոր որոշեն երկու տարբեր համայնքներ կիրառել, մեկում կտարբերվի մյուսից, ապա դա օրենքով իրենց իրավասությունը տրված է, դա էլ իրավունք է, ոչ թե կամայականություն։ Այս օրենքի նախագծում, որը հիմա ձեզ ներկայացնում եմ, ես որը ներկայացնում, դուք չեք գտնի որևէ տոկոս, չափ, դրույք, այսինքն հլը դրա մասին չի խոսք, երբ որ այն ժամանակ ունենք, այն ժամանակ կխոսենք։ Դրույքաչափերի հստակեցված չլինելու խնդիրն ու հարկատեսակների վերաբերյալ ընդգրկում վերլուծության բացակայությունը մի խումբ պատգամավորների մոտ առաջացրել է մտահոգություններ։ Դրույքաչափերը մենք չենք տեսնում, լավ կլիներ, որ այդ առավելությունը ամբողջական լիներ։ Երկրորդ խնդիրը, արդյոք վաճառություն իրականացման ընթացքում տեղական ինքնակառավարման մարմինների իրավարարության շրջանակը։ Երրորդը, դուրս տուկանքի մեխանիզմները արդյոք կիրառվում են, թե չեն կիրառվում։ Այս առումով պարոն Տերտերյանը հստակ նշեց, որ եթե տվյալ հարկատեսակն ընդունելի կլինի, առանցին յուրաքանչյուր հարկատեսակի մասին պետք է օրենք ունենալ։ Մենք լուրջ խնդիրներ ունենք, դեռ ոչ մի բան կորցված չէ, մենք հենց մենք քննարկենք և ես օրդորում եմ պարոն Հովհաննես Մարգարյանին և պարոն Տերտերյան Վաչեին, որ ևս մեկ անգամ հանդիպեն բոլոր խմբակցությունների հետ և անկախ պատգամավորների հետ, քննարկեն բոլոր խնդիրները, մենք շտապելի ոչ մի բան չունենք։ Նոր հարկատեսակների ցանկի մեջ, ինչպես արդեն նշվեց, կա նաև տրանսպորտային միջոցների կայանատեղի հարկացվածը, որի հիմնավորման շուրջ փորձեցին պարզաբանումներ ստանալ ձեկուցողներից։ Առանցին սահմանված կայանատեղիներ, որտեղ համայնքը իր պետական միջոցներից պետք է գումարներ հատկացնի, և այստեղ ավելացնեմ խոսքս մի պարզ բառը, որ մենք ավանդատեսնենք լինում, որ խոշոր քաղաքներում, օրինակ Երևանում, ինչքան է լինում, որ մեքենան օրենքով սահմանված կոդում կանգնեցնում ես, մեկ ժամ, երկու ժամ, հետո տեսնում ես անկապ ինչ-որ հսկիչներ և այլն, ովքեր մոդենում են, տեսքան պետք է վճարես մեկին։ Ձեզ դեպքում էլ է, բայց վճարելու չէ։ Այս դեպքում մենք ասում ենք, այսինքն
կառավարությունն ասում է ստեղծում, որ մենք սահմանենք, կազմակերպենք նորմալ կայարանատեղիներ, որ կարողանան մեքենաները համապատասխան տեղերում համ ապահովված լինեն, համ այդ գումարները ձևավորվի դրանով առանցին հսկիչների աշխատավարձ և բնականաբար տվյալ համայնքի բյուջեն ունենա իշ համապատասխան տեղական եկամուտները։ Ռուսան Խաչատրյան, Արշակ Մարտիրոսյան, Արմենիա հեռուստաընկերություն։ Ազգային ժողով կառավարություն այսօրվա հարց ու պատասխանի ժամանակ պատգամավորները մի շարք հարցեր են ուղել կառավարության ներկայացուցիչներին։ Դրանք վերաբերել են մազերի գազիֆիկացմանը, պետական կառավարման համակարգի արտաբյուջետային միջոցների մասին տեղեկատվություն ստանալուն, գազի սակագների բարձրացմանը, գնաճին։ Վարչապետ Իգրան Սարգսյանը մասնավորապես հայտարարել է, որ կիրականացվեն գնաճի բարձրացումը զսպող միջոցառումներ։ Նրա խոսքով աշխատանքներ կտարվեն 4 ուղություններով։ Առաջի ուղղությունը Կենտրոնական բանկի լիազորությունների ներքո գտնվող ուղությունն է մոնետար գործիքներով իրականացնել Կենտրոնական բանկի լիազորությունների շրջանակներում այնպիսի գործառույթներ, որոնք զսպելու են գնաճը։ Երկրորդը հարկաբյուջետային գործոններն են, որոնք գտնվում են կառավարության լիազորությունների տիրույթում։ Երրորդը վարչական դներն են, որոնք գտնվում են ինչպես կարգավորության ժողովների լիազորությունների ներքո, այնպես էլ կառավարության գործառույթներում, և չորրորդը դա շուկայական գործոններն են, շուկայական մրցակցությունը, մրցակցային դաշտի բարելավումը, որը հետևից վերելու է ավելի բարենպաստ պայմաններ գնագոյացման առումով, և այս 4 ուղություններով էլ պետք է մշակվեն համալիր միջոցառումներ, պետք է կոորդինացվի գործունեությունը կառավարության և Կենտրոնական բանկի և հանձնաժողովների, որոնք հնարավորություն կընձեռնեն զսպել գնաճային ճնշումներ Հայաստանի Հանրապետությունում։ Կառավարությունը վերջին նիստերից մեկում բավականին խիստ որոշում ընդունեց, որոշման էությունը ըստ էության մենք արտաբյուջետային հաշիվների և միջոցների ռեժիմը սահմանեցինք նույն ռեժիմ, ինչպիսին նաև բյուջետային միջոցների ձևավորման և ծախսման այս պահանջության գոյություն ունի։ Այսինքն, այսուհետև արտաբյուջետային նախահաշիվները հաստատվել են կառավարության կողմից։ Պատգամավորները նաև հարցեր ուղացին արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանին։ Դրանք առնչվում են Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը, ադրբեջանական կողմից հնչող տարաբնույթ հայտարարություններին։ Մենք բազմիցս նշել ենք, որ առանց Ղարաբաղի մասնակցության բանակցությունների անհնար է Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման համաձայնության գալ, ինչ ադրբեջանցիներն են ասում, և ես մեր անգամ ցույց եմ տալիս իրենց ապակառուցողական մոտեցման ևս մի դրսևորում։ Այս մեր մոտեցումը Ղարաբաղի մասնակցության վերաբերյալ ընդգրկում է գտնում, կարող եմ ասել, նաև Եռանախագահ երկրների կողմից։ Շահումով խաղերի և խաղատների մասին օրենքում փոփոխություններն այսօր քննարկել են ազգային ժողովի պատգամավոր, ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Վարդան Այվազյանը, ֆինանսների փոխնախարար Վարդան Արամյանը և փորձագետ Կարինե Հակոբյանը։ Ըստ օրենքի նոր տարբերակը 2013 թվականի հունվարի 1-ից խաղատուն կամ շահումով խաղերը թույլատրել կազմակերպել Ծաղկաձորում, Ջերմուկում և Սևանում, իսկ մյուս առաջարկների մասին մեր տեսանյութում։ Կառավարությունը շահումով խաղերի և խաղատների մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ ուղարկել է ազգային ժողով, որտեղ էլ հնարավոր է առաջիկա շաբաթ քննարկվի։ Օրենքի նոր տարբերակով առաջարկվում է 2013 թվականի հունվարի 1-ից խաղատուն կամ շահումով խաղերը թույլատրել կազմակերպել Ծաղկաձորում, Ջերմուկում և Սևանում։ Մենք ունենք մեկ միջազգային պայմանագիր, դա Երևանի ազատ տնտեսական գոտու շրջանակներում կնքված միջազգային պայմանագիրն է, որը այդ պայմանագրում ամրագրված կա դրույթ, որ ազատ տնտեսական գոտում կարող են կազմակերպել խաղատան կամ խաղասրահի գործունեություն։ Իդեպ, նաև Երևանի կողքին կարող է հայտնվել խաղատուն։ Միջազգային պարտավորությունը ունի Հայաստանը, որ ազատ տնտեսական գոտում կարող են ստեղծվել խաղատներ, այսինքն դե ֆակտո մենք զվարթնոց օդանավակայանում կարող ենք ունենալ խաղատուն։ Նախագծի մեջ կա հետևյալ դրույթը, ով որ բացի Երևան քաղաքից ները գնում 100 միլիոն, 40 միլիարդ դրամի ներդրում, նրան կառավարության համաձայնված կարգով կարող են թույլատրել բացի Երևանից ստեղծելու խաղատուն։
Առաջարկում է խաղաղ համար դուրս սահմանել 50 միլիոն դրամ, իսկ խաղատների համար 400 միլիոն։